Կանգառ մշակութային նախագծի այս թողարկման հյուրն է Թառահար Միքայել Ոսկանյանը։ Բարի օր, Միքայել։ Բարև Մանեջան։ Ո՞նց եք սկսել ձեր օրը։ Համ օրը կարամ ասեմ, համ տարին, որը ասեմ։ Տարին։ Ուրեմն, այս տարին իմ համար նշանավորվեց նրանով, որ ես առաջին տարին էր, որ տոտալ չկերա, ոչ խոզի բուտ, ոչ տոլմա, ոչ բլինչիկ եւ I am a little bit of a մի քիչ ավելի ուշ Ուլիխանյան ակումբում հրաշալի նոր տարի անցկացրեցինք։ Ինչ ծրագրեր են սպասում 2020-ին։ Ուրեմն 2020-ը 20-ին մեծականակ նախագծեր ունենք, որ պետք է իրականացնենք։ Նախասեմ, որ վերջապես մեր Dynology շրջանցուն ալբոմը ռիլիզ կլինի digital, այսինքն թվային եւ վինիլային տարբերակով։ Նաև այս տարի ներկայացնեմ իմ առաջին սոլո սինգլը, կոչվում է Արի լռենք։ Հիմա չի վերաբերվում ես։ Առաջիկայում կան նաև հյուրափաղերի հրավերներ և Օբերտոն լեյբլի հետ կապված գործունեությունը շարունակելու, փորձելու ենք աջակցենք մեզ և մեր համագաղափարակից ընկերների երաժիշտ։ Մի հարց ինձ մոտ ծագեց, առհասարակ տեղեր կեմ, որ Երևանում վինիլի ձայնագրություն չի լինում և դա բավական մեծ ֆինանսների հետ է կապված։ Որտեղ եք ձայնագրել ձեր վինիլը։ Մենք վինիլ դեռ չենք ձայնագրել, ալբոմը պատրաստ է, վինիլային մաստերինգը արված է, բայց այսինքն թողարկվել է ավագի վինիլի վրա ամբողջ ալբոմը։ Այո։ Եվ ալբոմը ցավոք սրտի Հայաստանում չկա վինիլի պատրաստություն, ստիպացենք տպագրել ամբողջովին։ Եթե ուրիշ բանա, եթե լայվ տարբերակով ես վինիլի վրա ձայնագրում, եւ ուրիշ բանա, երբ որ ուղղակի արդեն ալբոմը պատրաստ է, դա է ստուգում։ Այո, պրեսը նույն դրա, մի քիչ տարբեր է, այս տարբերվող ձայնը, սաունդը, բայց հետաքրքիր է ու ավելի շոշափելի։ Դուք լինելով երիտասարդ երաժիշտ և ստեղծագործելով երիտասարդների շրջանում, ինչ նոր տենդենսներ եք նկատում, որոնք ավելի մոդայիկ են երաժշտության մեջ։ Այո, իհարկե, նախ երիտասարդ մնալու համար ուրախ կլինեմ, որ մի 20 տարի հետո հարցազրույցան ենք, ասես լինելով երաժիշտ, դրա համար ինձ թվում է պետք է միշտ ամուր պահես երիտասարդների հետ շփումը ու փորձես միշտ երիտասարդին գոհացնել, որովհետև երիտասարդն է ամեն ինչ առաջ տանողը և ենտուզիազմով, հետաքրություններով և այլն և այլն։
դա չի նշանակում, որ հասուն տարիքի մարդիկ դրանից դուրս են, բայց ամեն դեպքում, եթե ուզում ես անդադ ապրի, անդադ թարմ լինա, պետք է երիտասարդների հետ հաշվի նստես։ Ես դա անում եմ, այսինքն ինձանց երիտասարդներից անգամ խորհուրդ եմ հարցնում, տեսնում եմ, փորձում եմ նկատել, նկատում եմ, թե ինչ երաշխիքներ են լսում, ինչ տարերով են հետաքրքիր, ու փորձում եմ այդ տարերը բերել ամեն անգամ իմ երաշխության մեջ կամ իմ խմբի երաշխության մեջ, որպեսզի միշտ թարմ են չի։ Կան երաժիշտ արտիստներ, որոնց հետ համագործակցում եք։ Իհարկե, խումբ ունեմ։ Խմբի ձեր, ես նկատի ունեմ նոր երիտասարդ երաժիշտ արտիստներին, որոնց հետ ասենք գործի բերմամբ նրանց հետ հանդիպում եք ու այդպես միտք է ծախում համագործակցել։ Լինելով record label, համագործակցում ենք շատ տաղանդավոր երիտասարդների հետ, արդեն այսպես հետաքրքիր թիմ է ձևավորվում, ես օգնում եմ երաժշտական producing-ի հարցով, հարցերով, իսկ Ուբերտոնի թիմը արդեն promotion-ի և մնացած management-ի marketing-ային հարցերով, ու շատ ոգևորիչ է, որ անդադ այսպես նոր երիտասարդ ես տեսնում, նոր գաղափարներով, նոր երաժշտությամբ, հետաքրքիր մտքերով ու այդ ոգևորում է, այդ ավելի է քաջալերում, որպեսզի CS կո գործել ու չկացես ուրիշ բանի մասին։ Միքայել, դուք Երևանում, առհասարակ Հայաստանում միակ սոլո թարահարն եք, ով զբաղվում է ազգային երգերի և ազգային մոտիվներով ձեր իսկ ստեղծագործությունների մեկնաբանմամբ։ Կան արդյոք նոր թարահարներ, ովքեր փորձում են մտնել շուկա։ Մի քիչ բարդ է հարցի պատասխանել, փորձում են մտնել շուկա, թե փորձում են, կարծում եմ կան, այսինքն ճանաչում եմ որոշ երիտասարդ թարահարների, ովքեր ոգեշնչվել են այն երաժշտությունից, որ ես եմ անում, ինձ գրում են, երբեմն խորհուրդներ են հարցնում եւ այլն, սոլո թարահար, այսինքն գործունեության բնույթով սոլո թարահար, կարծում եմ, մի քիչ չեմ ուզում ասեմ, մենակ ես եմ, որովհետև այլ բնագավառներում կան թարարներ, ովքեր հրաշալի սոլիստներ են, բայց այսպես առանձին այսպես արտիստի ճանապարհ բռնած թարահար, դեռևս ամեն դեպքում չեմ տեսել ուրիշ կոլեգայի։ Հուսամ կգա մի ժամանակ, որ ավելի շատ երիտասարդներ կհետաքրքրվեն են թարով ու ոչ միայն թարով, մյուս երաժշտական ազգային գործիքներով նույնպես ու կփորձեն ամեն մեկը իրենց այսպես փորձառությունները, իրենց մտքերը նորովի ինովատիվ ձևով մտցնել այդ երաժշտության մեջ ու նոր ձևով ներկայացնել գործիքը։ Հետաքրքրվում եք մշակութային կյանքով երաժշտությունից դուրս։ Փորձում եմ, հիմա իմ գործունեության ու կյանքի 90%-ը երաժշտությունն է զբաղեցնում, այն 10%-ի մեջ փորձում եմ հետ չմնալ մշակութային ուժերից ու տեղեկություններից, նաև ասեմ, որ ունեմ արվեստաբանի կրթություն, այդ պատճառով էլ, որ արվեստի նկատմամբ սերը մեծ է ու հետաքրքրությունը մեծ է։ Իսկ ձեր մյուս կոլեգաների համերգներին հասցնում եք գնալ։ Ցավոք շատ քիչ եմ հասցնում համերգների գնամ, բայց փորձում եմ շուտ ժամանակ ամիս 1-2 անգամ գոնե գնամ, լսեմ ընկերներս ինչ են անում, ինչ են նվագում, ոգևորում եմ։ Միքայել, մշակութային կյանքում ի՞նչ խնդիրներ եք նկատում, որոնք ձեզ խանգարում են։ Որպես ստեղծագործող։ Հայաստանում։ Խնդիրները շատ-շատ են, նաև այդ խնդիրները լուծելու հարցում ենք մենք, հիմա հարցում ենք մենք, հիմա շատ աշխատանք տանում, չգիտեմ, սկսած պատկերացումներից այդ ոլորտում, երաժշտի կողմից եմ ասում, ինչև ներկայացնելը, հեղինակային իրավունքներ, շատ ու շատ թղթաբանական հարցեր, չէ՞։
թղթաբանական, այո, մենեջմենթի հետ կապված լիքը խնդիրներ կան, դրա համար նույնիսկ փորձ ենք անում դրսից մասնակիցներ հրավիրենք, որպեսզի հենց երաժիշտների համար ու երաժշտական գործունեությամբ զբաղվող մարդկանց համար workshop-եր անեն, որպեսզի այդ գիտելիքներն ու ինֆորմացիան իմանան։ Որովհետև հիմա շատ դեպքերում self promotion-ը հա ներկայացման ճիշտ եմ ասում։ Ժամանակներ են ու ցավոք մեր երաժշտների մեծ մասը հասարակ գիտելիքներ չունի այդ ոլորտում, որը շատ դեպք կան։ Այսինքն մենակ չեմ կարող, ես մենակ տոնը ստանում ստեղծագործում, լավան եմ ստեղծագործում ու վերջ չի լինում այդպես, այդ տարին անցել են։ Հիսում այդ տարերը չեն էլ եղել, որս ուժից է վայել, ինչը։ Ինչպես եք վերաբերվում էլեկտրոնային երաժշտությանը։ Շատ նորմալ, որովհետև ցանկացած երաժշտության մեջ կա լավ, վատ, ճաշակով, անճաշակ, գիտելիքով և հակառակ տեսակներ, էլեկտրոնային երաժշտության մեջ հետաքրքրվածություն ունեմ, փորձում եմ նույնիսկ ինքսել այդպես էլեկտրոնային տարեր մտցնեմ իմ երաժշտության մեջ, տեսնենք ոնց կստացվի, բայց ամեն դեպքում շատ նորմալ եմ նայում ու ինքս էլ հաճախում եմ երկրում էլեկտրոնային իվենտների, ռեյվերի։ Իսկ երաժշտական նոր արարություններին ինչպես եք վերաբերվում? Ավելի լավ։ Նոր արարությունները միշտ պետք են, որ այդ նոր փորձառություններ, շփումներ, փնտրտուք եւ այլն, դա ամեն ինչի արդյունքում կարող ես ինչ-որ բան ստեղծել, որ դեռ չի եղել։ Որովհետև շատերը երբեմն ձեզ կարծում են որպես ժողովրդական բնույթի, հա, երաժիշտ, հաշվի առնելով թարը որպես ժողովրդական գործիք։ Այո, բայց իհարկե հիմքում այդ բեքգրաունդը ժողովրդական է։ Ամեն դեպքում, այսպես ասեմ, ինքս իմ բնույթով չի կարող մնալ մենակ մի ժանրում, մի ոճում եւ հենց ընտրելը նվագելով, պարապելով, ես պարապելուց ավելի շատ փնտրելու վրա եմ ժամանակ ծախսում, ինձ հնարավորություն տվեց նոր բաներ գտնել հենց գործիքի վրա, հետո արդեն նաև ստեղծագործական միտք է փոխվում։ Կպատմեք մի քիչ ձեր հազարամյակ ապրած… Չէ, հազարամյակ չէ։ Կպատմեք մի քիչ ձեր թարի մասին։ Այո, այս թարը իմ ամենաառաջին պրոֆեսիոնալ թարն է, որը… Կարելի է վերցնել։ Իհարկե։ 220 տարեկան եմ մոտավորապես ու իմ կյանքի մեծ մասը այս գործիքի հետ անցել, իմ սիրելին է։ Ունեմ նաև մեկ այլ գործիք, որ մեր շատ սիրելի վարպետն է, ցավոք սրտի վարչին վարպետը, Հայաստանով 80 տարեկան է, երկու տարի է արդեն պատրաստել է, այդ թարը մի քիչ տարբերվում է մնացած բոլոր թարերից այն առումով, որ որոշակի նոր արարություն են կարել, այսինքն մեկ զույգ ավել լար է օգտագործում, դրա շնորհիվ դիապազոն ավելի մեծ է ու այն երաժշտությունը, որ ես եմ նվագում, այդ գործիքով ավելի համար եմ նվագել։ Իսկ որ խնդրեմ, կնվագեք։ Անպայման։ Իսկ ինչ կնվագեք։ Իմպրովիզացիա կնվագեք։ Շատ լավ։ Thank you.
Հաջողություններ մաղթում եմ։ Շնորհակալություն։